արտագնահատ հատողներին ու տանիքներին հատուկ նպաստից ձգերու մասին։ Այդպիսի խնդիր դրված չի եւ չի կարող լինել։ Խնդիրը վերաբերում է հետեւյալին։ Մենք ունենք անապահովության գնահատման համակարգ, որը անպատասխան չափորոշիչներով գնահատում է յուրաքանչյուր ընտանիքի անապահովության մակարդակը։ Դուք գիտեք, որ բազմաթիվ ցուցանիշներ են եւ գործոններ են ազդեցություններ անապահովության գնահատման վրա, այդ թվում նաեւ բնականաբար եկամուտ ունենալը կամ չունենալը։ Եվ տվյալ դեպքում խնդիրը վերաբերում է նրան, որ եթե այսօր մենք եկամուտների հետ կապված առկա տեղեկատվական շտեմարաններից կարող ենք ճշտել, հա, ինչքան եկամուտ կա տվյալ ընտանիքում, տվյալ աշխատանքային ծառայությամբ, մենք տվյալ դեպքում եթե ունենում ենք որևէ ընտանիքում բացակա անդամ, ընդհանրապես խնդիրը վերաբերում է ճշգրտելու տվյալ ընտանիքի անդամի բացակայության հանգամանքը, որպես գործոն, որը պետք է հաշվի առնել ընտանիքային գնահատումն իրականացնելիս։ Այսինքն մենք այս մեթոդաբանությամբ, այս քայլերով փորձ ենք անում լուծել հիմնարար խնդիրը, որը նաև հասարակության բավականին լայն շերտեր արծարծում են, ու նաև ճիշտ են արծարծում, որ պետք է բարձրացնել անապահովության գնահատման համակարգի հասցեականությունը եւ այն ընտանիքները, որոնք որ անապահով չեն, չօգտվել այդ իրավունքից, չկա եկամուտ, ուրեմն եկամուտ հաշվի չի առնելու։ Մենք խոսում ենք հետեւյալի մասին, որ եթե կա եկամուտ, եկամուտը պիտի արտացոլվի տեղեկատվական համակարգում, եւ դրա հիման վրա որոշվի անապահովության միավորը։ Այսօր նույն անապահովության գնահատման համակարգում մենք ունենք բազմաթիվ ընտանիքներ, գիտեք, 100,000 ընտանիք ընդգրկված այդ համակարգում եւ նպաստ է ստանում, որտեղ կան աշխատող քաղաքացիներ նպաստ ստացող ընտանիքների մեջ։ Այսինքն աշխատելը, աշխատավարձ ստանալը դեռևս չի նշանակում զրկվել նպաստից։ Աշխատավարձը դա գործոններից մեկն է, որը ազդեցություն է ունենում անապահովության միավորի վրա։ Հետևաբար, եթե կա ընտանիքում մեկ աշխատունականց, մեկ աշխատող պայմանական ցածր աշխատավարձով եւ 5 խնամարկյալ պայմանականներից, ուրեմն այստեղ միանշանակ է, որ տվյալ ընտանիքը նաեւ պետական աջակցությունից օգտվում է եւ օգտվելու է։Մի քանի քաղաքացիներ զրկվեցին իրենց հաշմանդամության կարգից, որը նախագծի փոփոխության հետ կապված էր, ինչու նախագծից պետք է ներկայացվի ազգային ժողովուրդը քննարկման առաջարկը։ Այս մասով ինչ պարզաբանում ենք, կան երեք ինչու են զրկվել կամ պատահաբար զրկվել, ինչ հետ է կապված։ Ընդհանրապես մենք առիթ ունեցել ենք ներկայացնելու, բնականաբար առաջիկա շատ ավելի ամբողջական կներկայացնենք նոր ամբողջական նոր կարգերի ամբողջ մոտեցումների մեթոդաբանությունը, պիտի ասեմ հետևյալը, որ մենք հայտարարեցինք հաշմանդամություն ունենալը եւ հիվանդություն ունենալը դրանք տարբեր բաներ են եւ դրանք պիտի հստակեցվեն։ Հաշմանդամություն ունենալու դեպքում համապատասխան ծառայություններ են, հիվանդություն ունենալու դեպքում նախատեսվում է ըստ նոր ամբողջական ծրագրի պատետով համապատասխան ծառայությունների տրամադրում։ Եվ ես առումով կարծում եմ, որ այն հանգամանքը, որ մենք հստակեցրել ենք նաև չափորոշիչները եւ հայեցողական լիազորությունները շատ ավելի խիստ սահմանափակ են դարձել, շատ ավելի օբյեկտիվ որոշումներ են կայացել այս ամբողջ եւ այս գործընթացը շարունակական է լինելու։ Շնորհակալություն։